Մենք սովորական ենք ընդունում ամեն ինչ, ցավոք սրտի։ Սովորական ենք ընդունում արևը, լուսինը, քամին, անձրևը, ձյունը, մեզ մա սովորական է դառել, բայց դա ինքը անսովոր է։ Մենք ուզում ենք, որ տեսնենք արարում, հա, բայց սա արարում չի։ Տեսեք, ծաղիկները ծաղկել են։ Չոր մի հատ ճյուղ էր մեզ թվացյալ, հա, հիմա ծաղիկ ա տվել։ Շուտով բերք ա լինելու։ Ոնց։ Չենք զարմանում։ Սովորական բան ա դառել, չենք գնահատում։ Հենց գնահատենք մենք, գիտեք, երկիր մոլորակում կեղնի խաղաղություն։ Արվեստը ոչ բոլորի հիմա է տրված։ Ինչի պետք է ինքը նկար գնի, եթե դրա կարիքը չունի։ Ինքը դրա պետք է սով լինի իր մեջ։ Պետք է ինքը գնահատի դա, հասկանա, թե ինքը ինչ է ուզում, դրան գա։ Այսօր արդյոք հեշտ է վերցնել մարդը իր մարմինը ու գնա Վագներ լսի։ Իսկ ռաբիզը ինքը, գիտեք, ոչ թե ես իրան ցածրացնում եմ կամ բարձրացնում, դրա մասին խոսքը չի։ Ռաբիզը հասանելի է, բայց ես վստահ եմ, որ կգա այդ օրը, որ մենք էլի պետք է հետ վերադառնանք դեպի արվեստ, քանի որ չենք ծնվել այստեղ քանդելու, սպանելու, ջարդելու, հասկանում եք, քանի որ երկիր մոլորակը ինքը ադամանդի պես մի բան է, որ մեզ տրված է։ Եվ ասել է, դուք եք թագավոր այս երկրի, ապրեք, վայելեք։